Պարզվում է, կոնը ոչ միայն անուշահոտ, այլև հրաշագործ պտուղ է։ 3 տարվա տքնաջան ու երանդուն աշխատանքի շնորհիվ Ջիլի անտարային բարիկներ հավաքող խումն արդեն ունի հյուրընկալ պատեր թեյախմության վայր։ Կոնի իրաշներ թեյարանն իր անտարային բարիկներով, անուշաբույր թեյերով ու եզակի պտուղներից պատրաստված մուրաբաներով այսուհետ կհրապուրի Ջիլ հասած զբոսաշրջիկներին։ Շուրջ 10 կանայք են, որոնք զբաղվում են այս գործունեությամբ, դեղաբույսերի հավաքչությամբ, արտադրությամբ, կոնի մուրաբա, մեղր, ճիճխանի արտադրությամբ եւ վաճառում են եւ հաճելի է։ Անտարային բարիկների հավաքչությամբ զբաղվող խումբը հիմնվել եւ 3 տարի տարատեսակ աջակցություն է ստանում World Vision Հայաստան Գեղարքունիքի մարզի զարգացման ծրագրերի շրջանակում։ Կազմակերպությունը տեղական արժեշղթաներում գնահատում իրականացնելուց հետո այս խմբին աջակցեց յուրացնելու տարբեր տեխնոլոգիաներ, կատարել ճիշտ վաճառք եւ ունենալ մարքեթինգային գիտելիքներ։ Հաշվի առնելով, որ Հայաստանում տուրիզմի զարգացումը ինքը հեռանկարային ոլորտ է, մենք ստեղ աջակցեցինք, որ ինչ-որ թեյարան ստեղծվի, որը հնարավոր է լինի հետո տուրիստական կազմակերպությունների հետ աշխատել եւ տուրիստներ ներգրավել, համայնք մտնեն այս խոտաբույսերից, թեյաբույսերից գնան եւ մի բաժակ թեյ ճաշակեն։ Շնորհավորում եմ ձեզ, որ դուք ունեք այս հնարավորությունը եւ ոնց որ արդեն նշեցինք, կլինի մոդելային օրինակ մյուս համայնքներում կրկնելու կամ դուք կլինեք առաջինը ու միակը։ Ես հուսամ, որ այն ինչ ստեղծել ենք, պահեք ու նաեւ փոխանցեք այն մարդկանց, ովքեր հետագայում միանալու են ձեր խմբին։ Դուք նախաձեռնող եք, պահպանեք ձեր նախաձեռնողականությունը, հաջողություններ ձեզ շատ-շատ։ Ցանկալի կլիներ իհարկե մնացած գյուղերում էլ կազմակերպել, բայց ça որպես պիլոտային, ասպես ասած պիլոտային ծրագիր շատ գովելի է, մենք բոլորը շատ գնահատում ենք եւ ցանկանում ենք, որ հաջողություն լինի այս գործին։ Խմբի անդամները Ջիլի տարածքից հավաքում են տարբեր խոտաբույսեր, ճիճխան, կոն։ Տուրիստներն այստեղ կարող են խմել անուշաբույր թե եւ վայելել եզակի մուրաբաներ։ Հիմա մենք 3 դեղաբույսերից կպատրաստենք թեյ, կալենդուլա, երիցուկ եւ ղանթափա։ Ու կստանանք շատ համեղ, շատ առողջարար թեյ։ Տուրիստները կգան, արդեն աշխուժություն կստեղծվի, տրանզիտ եւ ժողովրդը կշահի եւ գյուղը կշահի։ Տեսականին բազմազան է կոնի, չիչխանի, հատապտուղների, մրգերի մուրաբաներ, մեղր, թեյ տարբեր դեղաբույսերից, իսկ կոնից կարելի է ստանալ մի շարք օգտակար բնամթերքներ։ Կոնի մեղր, կոնի մուրաբա, կոնից պատրաստում ենք տարբեր թուրմեր, նաև ծաղիկից փոշի ենք հավաքում եւ հույս ունենք, որ կոնից կամենք յուղը։ Խմբի նախնական ծրագրերում է կոնի արտադրամասի հիմնումը, հարկավոր է նպատակին հասնել դրամաշնորհի միջոցով։ Բնակավայրի անապահով ընտանիքների մի մասն այդ արտադրամասում կլուծի իր զբաղվածության հարցը։ Քանի որ մեր համայնքում շատ են եղևնիների խմբի անտառները, կոնը շատ է, արտադրանքը շատ է, եւ երկրորդն է նրա համար, որ կոնը էկզոտիկ է, այս տարածաշրջանում նման արտադրությամբ չեն զբաղվում, ուզում ենք հիմնել ուրեմն այդպիսի արտադրամաս եւ տարածաշրջանում լինել առաջին։ Կոնի իր աշկներ նորաբաս թեյարանում օրնուղեկցվեց հոբելյանական տորթի համտեսով, երկու պարով, խաղերի անցկացմամբ եւ իհարկե թեյախմությամբ։ Իգրան Վագիմյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։